այս հիմնադրամի ստեղծման գաղափարը ձեր գաղափարն է եղել։ Այո, կարելի այդպես ասել, դատախազն ասում է, այդպես կողքդրեց, լսեց ինձ, ասում եմ, կադրերի պատրաստում եւ այլն եւ այլն, մեռնեմ օրենքին։ Բոլոր կառավարությունները չեն դիտակցել գիտության կարևորությունը։ Մեր ծնողները մեզ պատրաստել են գիտնական դինելու։ Խոր մասնակցություն եմ ունեցել պատերազմի ժամանակ զենքի ստեղծման։ Մեծ դեր եւ ազդեցություն ունեցավ այդ ժամանակ շփումը Լեոնիդ Ազգալդյանի հետ։ Ինձ հաջողվեց բացատրել մի հետաքրքիր ֆիզիկական երևույթ, դա ատոմների ցրման երևույթն է լույսի հանդիպակաց ճառագայթների դաշտում։ Գիտությանը պետք չէ նայել կարճաժամկետ։ Գիտեք, եթե մենք անգամ ուղակի գոյատևենք, բայց չլինենք այդ մարդկության առաջընթաց ապահովողների շարքում, ապա դա վիրավորական է։ Ինչ իմաստ ունի այդպես գոյություն ունենալ։ Պիտի ունենանք օրինակ իրավական հարաբերություններ այդ ռոբոտների հետ, դա հումանիտար գիտության խիստ անհրաժեշտություն կա։ Այն ազգերը, որտեղ այդտեղ ասելիք չունեն, եթե այդտեղ ասելիք չունեն, նրանք որևէ տեղ ասելիք չունեն։ Պարոն Իշխանյան, դուք ականատես եք եղել անկախությունից հետո Հայաստանի բոլոր կառավարությունների գիտության նկատմամբ ունեցած վերաբերմունքին, կուզենայի պատմեիք, թե ինչպիսին էր այդ վերաբերմունքը եւ արդյոք տարիների ընթացքում այն փոխվել է։ Այո, դուք ճիշտ եք, իրոք այնպես է ստացվել, ուղղակի, որ բոլոր անկախության բոլոր տարիներին ես առնչվել եմ գիտության ոլորտում տեղի ունեցող փոփոխությունների հետ։ Սկզբնապես դրա պատճառն այն էր, որ գերագույն խորհրդի այն ժամանակ կրթության գիտության այդ հանձնաժողովի նախագահ ակադեմիկոս Ռաֆայել Ղազարյանն էր, եւ նա միաժամանակ այդ տարիներին գիտությունների ազգային ակադեմիայի ճարտարագիտական կենտրոնի տնօրենն էր, եւ ես աշխատում էի այդտեղ։ Քանի որ որոշ ժամանակ անց ես դարձա գիտքարտուղար եւ ապա փոխտնօրեն, ապա այդ փաստաթղթերը, բոլոր մշակվող փաստաթղթերը, պետության քաղաքականության առնչվող, այսպես թե այնպես հասնում էին ինձ, եւ ես ակտիվորեն մասնակցել եմ դրանց քննարկումներին։ Այդ ժամանակից ի վեր ես ընդհանրապես կառանձնացնեի մինչև առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակաշրջանը, որովհետև դա ավելի շատ իներցիոն խորհրդային մտածելակերպի եւ այդպիսի դարաշրջան էր, իսկ Արցախյան առաջին պատերազմից հետո բնականաբար արդեն կարելի է խոսել մեր անկախ Հայաստանի ուրույն գիտական քաղաքականության մասին։ Այդ ժամանակվանից ի վեր ես բազմաթիվ իրոք քննարկումների եմ ներկա եղել, բազմաթիվ տարատեսակ փաստաթղթեր են դրվել շրջանառության մեջ, եւ ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ մեծ հաշվով ընդհանուր առմամբ բոլոր կառավարությունների քաղաքականությունը գիտության ոլորտում եղել է նույնը, կարելի ասել, անփոփոխ առ այսօր։ Կարող է եղել են ժամանակ առ ժամանակ տեղային ինչ-որ գործողություններ, ինչպես օրինակ արվեց, ասենք 3 կառավարության որոշմամբ երբ ինչ-որ հատկացում արվեց, դրանք տեղային ինչ-որ գործողություններ են, բայց ռազմավարական առումով ցավոք սրտի ես կարող եմ միայն պնդել, որ բոլոր կառավարությունները չեն դիտակցել գիտության դերը մեր անկախ պետության զարգացման, կայացման, ստեղծման գործում, եւ բոլորի վերաբերմունքն էլ ի վերջո եղել է մնացորդային, որպես ինչ-որ երկրորդական մի բան։ Սկսած 90-ական թվականներից դուք անդադար պայքարի մեջ եք եղել այս կամ այն իշխանությունների հետ, պահանջելով գիտության ֆինանսավորման ավելացում, միջավայրի առողջացում, փորձելով բացատրել, թե գիտությունը ինչ կարևոր կենսական նշանակություն ունի Հայաստանի նման երկրի համար, այ ընդհանուր պատկեր կազմելու համար կարող եք հենց սկզբից ներկայացնել, թե որն էր այն գլխավոր ամենաուժեղ ազդակը, որը ձեզ հասկացրեց, վերջ պետք է գործել, պետք է ինչ-որ բան ձեռնարկել գիտությունը վերջնական անդունդ ընկնելուց փրկելու համար։ Շատ բարի։
De իրավիճակն այսպեսին էր, որ առաջին Արցախյան պատերազմի ծանր տարիներից հետո, տարիների ընթացքում տեղի ունեցավ մեծ արտահոսք գիտության ոլորտից եւ մոտավորապես 2000 թվականի մոտ պարզ դարձավ, որ սերունդների միջև առաջացել է մեծ խզում, որովհետեւ սկսած 90 թվականից մինչև 2000-ը տասնամյակի ընթացքում նախ գիտնականների մեծամասնությունը արտագաղթեց, կեսի չափ մոտավորապես արտագաղթեց, եւս մեկ քառորդը ուղղակի դուրս եկավ ոլորտից եւ այդ բոլոր տարիների ընթացքում ընդհանրապես չկար երիտասարդների ներհոսք։ Եվ քանի որ այնպես ստացվեց, որ 90-ականների երկրորդ կեսին ես ակտիվ համաձայնության համագործակցության մեջ էի մի շարք արտասահմանյան գործընկերների հետ, այցելում էի նրանց եւ կար համեմատելու լավ, այսպես ասած, հնարավորություն, ապա մոտավորապես 2000 թվականին հասկանալի էր, որ առաջանում է սերունդների միջև մեծ խզում, առաջանում է մի տարիքային խումբ գիտության մեջ մնացածների, գիտեք ովքեր էին հիմնականում մնացել, այն մարդիկ, որոնք վերջնականապես կայացել էին գիտության մեջ, ասենք մոտ էին դոկտորականին կամ արդեն պաշտպանել էին դոկտորական ատենախոսություն եւ արդեն 45 տարեկան էին մոտավորապես, այսինքն ինչ որ տեղ նաեւ նրանց համար կյանքում կտրուկ փոփոխություն կատարելը նաեւ հոգեբանորեն քիչ մի քիչ բարդ էր, իսկ երիտասարդները, որոնք դեռևս լիով ինչ էին կայացել եւ այլն, նրանք ամբողջությամբ լքեցին այս կամ այն ոլորտ գնալով կամ ուղղակի արտագաղթելով։ Եվ այդ պատճառով 2000-ականների սկզբին 90-ականների վերջին մենք շատ տարբեր քննարկումներ էինք ունենում դրա հետ կապված։ Ես պիտի ասեմ, որ ընդհանրապես այդ տարիներին շատ մեծ դեր ուներ այդ քննարկումներում ակադեմիկոս Ղազարյանը, որը շատ փայլուն անձնավորություն էր եւ ուներ լայն տեսական եւ դիտում էր երևույթները ընդհանրության մեջ, այդ պատճառով այդ քննարկումները ցույց էին տալիս, որ իրավիճակը գնալով վատանում է եւ ընդհանուր քաղաքականությունը տանում է գիտության աստիճանական մարման։ Եվ այդ շրջանում 2000-ականների սկզբում ես տարբեր քննարկումների արդյունքում սկսեց ինձ մոտ ձևավորվել մի տարբերակ հնարավոր գործելու, դա արտասահմանյան առաջատար բուհերում երիտասարդ կադրերի պատրաստման եւ նրանց ապագայում, դրա հետագայում արդեն մեր երկրում նրանց ուժերը կիրառելու ուղղությամբ, դա առաջին այդպիսի մեծ ծրագիրն էր, հետո արդեն այլ ծրագրեր հաջորդաբար։ Ես կարող եմ անցնել քրոնոլոգիապես ինչ ընթացք էր, եթե կամենում եք։ Այսպես էր, 2000-ականների սկզբին, քանի որ ես շատ էի այցելում տարբեր համալսարաններ, ես էի հավաքել վիճակագրական նյութ արտասահմանյան առաջատար համալսարաններում սովորող հայ ազգությամբ, հայ ցակումով, հայ սփյուռքը, հայ կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուսանողների թվականակով, նրանց բաշխվածությամբ, մոտիվացիայով, հանդիպում էի նրանց հետ ամենուր, որտեղ գտնվում էի, բացի այդ հարցումներ էի անում տարբեր համալսարաններ, եթե ինչ-որ հասցեներ կային հայ ազգի, անպայման հարցումներ էի անում, այնպես որ 2003-2005 թվականին կուտակվեց ահռելի նյութ, նաև ուսումնասիրեցի այդ ժամանակ արտասահմանյան երկրների փորձը կադրերի պատրաստման, մասնավորապես Սինգապուրի եւ այլ երկրների, եւ դրա արդյունքում 2006-ին մոտավորապես առաջքաշվեց ուրեմն այն նախաձեռնությունը, որը հետագայում ավարտվեց Լուիս հիմնադրամով, բայց դրա առաջին փուլում, բարձրակարգ կադրերի պատրաստման առաջին փուլում մեր իմ արտասահմանյան գործընկերների հետ մենք ձեռնամուխ եղանք համատեղ ղեկավարությամբ, երկու ղեկավարով, մեկը Հայաստանից, մեկը արտասահմանից, համատեղ ղեկավարությամբ ասպիրանտուրայի ինստիտուտի ներդրմանը Հայաստանում,
Եվ դա դրա նո գագաթնակետային զարգացումներն եղան 2003 թվականին, դա ի վերջո աջողությամբ ավարտվեց եւ այսօր մեծաթիմեց թվով մեր ուսանողներ այդ սխեմայով պաշտպանել են տեխնացուական թեզ, ստանալով միաժամանակ եւ մեր եւ նաեւ որևէ եվրոպական երկրի, Ֆրանսիայի կամ Ֆինլանդիայի PhD, ուրեմն վկայագիր. Դա 2003 թվականի կամպանիան էր, որն իհարկե տարիներով ձգվեց, մենք կարող ենք առանձին դա քննարկել, հետո 2006-7-8 թվականների կամպանիան էր, որը ի վերջո բերեց լույս հիմնադրամի ստեղծմանը, որովհետև այդ պարզ էր, հասկանալի էր, որ այն առաջին սխեման շատ փոքր թվով. Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ լույս հիմնադրամի ստեղծման գաղափարը ձեր գաղափարն է եղել։ Այո, կարելի է այդպես ասել, լույս հիմնադրամը այդ ընդհանուր գաղափարի միայն մեկ բաղադրիչն է։ Իրականում կար 5 առանձին հայեցակարգ, այդ հայեցակարգերը վերաբերում էին կրթության տարբեր ուղակների, մասնավորապես առաջինը վերաբերում էր ավագ դպրոցի վերջին 2 դասարանների, այդտեղ առավել օժտված երեխաների զարգացման ուղղված ուրեմն առանձին հայեցակարգ, ծրագիր կար, ապա բակալավրիատի, ապա մագիստրատուրայի եւ հաջորդը PhD-ների եւ վերջապես նրանց ուժերի կիրառությանը, ինտեգրմանը Հայաստանի հայ ժողովրդի խնդիրներին։ Այդպիսի 5 առանձին հայեցակարգեր կային, որոնցից միայն մեկը, դա ուղղակի դրսում սովորելու կրթաթոշակային ծրագիրը իրականացվեց լույսի ձևով, դա շատ թույլ ձևով եւ իհարկե շեղելով բոլոր այն սկզբնական դիրեկտիվները, որոնք դրված էին։ Երբ որ դա եւս չհաջողեց, ըստիս ուրեմն առաջին ծրագիրը համատեղ ասպիրանտ համատեղ ղեկավարությամբ ասպիրանտների նա հաջողվեց, բայց դա շատ փոքրաթիվ ուսանողների մասին է խոս գնում։ Լույսը կարելի համարել ըստիս չհաջողված։ Իսկ ո՞ն է պատճառը, որ չհաջողված, կարող եք նշել։ Գիտեք, դա առանձին խոսակցություն էլի կարող ենք քննարկել։ Բոլոր դեպքերում հիմնական պատճառը անշուշտ կառավարության իշխանությունների կողմից խնդրի կարևորության խորը գիտակցության պակասությունն էր։ Դա էր այն հիմքը, որի վրա հնարավոր եղավ շեղել այն այլ ուղղությամբ։ Դե ես իմ այս պնդումը, որ այն չի հաջողվել, ես ուզում եմ շատ խիստ հիմնավորել։ Ուրեմն սկզբնապես եւ բոլոր նախնական փաստաթղթերում գրված էր, որ այդ ծրագրի արտասահմանյան առաջատար բուհերում բարձրակարգ մասնագետների պատրաստման ծրագրի վերջնական առավել չափելի ցուցանիշը հաջողության դա պիտի լինի PhD-ների քանակը։ Եթե մենք այդ տեսակետից հիմա նայենք լույս հիմնադրամի կամ դրան հաջորդած ուրեմն հիմնադրամի ուրեմն գործունեությունը, ապա անշուշտ դա հաջողված չէ, որովհետև առավել կարևորվում էր եւ հիմքում դրվում էր հենց PhD-ների, մեծաթիվ PhD-ների պատրաստումը, նաև այդ PhD-ների, այդ վիճան տեխնացուների ներգրավումը առաջատար արտասահմանյան լաբորատորիաներում, մասնավորապես խնդիր էր դրվում բոլոր Նոբելյան մրցանակակիրների լաբորատորիաներում ունենալ հայ ասպիրանտներ, հայ ուսանողներ, օրինակի համար։ Այս բանը ամբողջովին տապալված է։ Երբ հասկանալի դարավ նաև դա, որ մենք այդ ճանապարհն էլ չաշխատեց, ապա առաջ քաշվեց մեկ այլ գաղափար, դա պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում նախաձեռնություններ, որը արդեն պահանջում էր գիտության ոլորտին ընդհանրական ուշադրություն դարձնել Հայաստանում։ Խնդրեմ, մի փոքր ավելի մանրամասն պատմեք այդ նախաձեռնության մասին։ Դե նախաձեռնությունը ստեղծվել է 2011 թվականին, այն կարելի ասել առաջին քայլն արվել է ապրիլի 9-ին, շատ կոնկրետ դրա այդ օրը ընտրված էր այն պատճառով, որովհետև լրանում էր Սերժ Սարգսյանի երթմնակալության 3 տարին։ Համարում ենք, մոտենում ենք այսպես, որ առաջին տարվա ընթացքում դեռևս պետք է կառավարությանը հնարավորություն տալ աշխատելու
տարբեր խնդիրներ եւ դա այդ հնարավորություն տրվեց, բայց երկրորդ տարին ուրեմն եղավ տնտեսական մեծ ճգնաժամը, նորից մենք չենք կարող առանձնապես խոսել, եւ երրորդ տարին էլ թույլ տրվեց ժամանակ, որպեսզի կառավարությունը վերջապես հայտարարեր, որ այլևս վերքերը բուժված են, տնտեսական այդ ճգնաժամի հետևանքները հաղթահարված են, եւ ահա այդ հայտարարության ֆոնի վրա առաջ քաշվեց այդ նախաձեռնությունը, որը պահանջում էր գիտության ոլորտի ֆինանսավորման բարձրացում եւ մատնանշում էր այն հիմնական խնդիրները, որը մինչ այդ պահը կուտակվել էին մեր գիտության մեջ, դրանք նույնն են, ինչ որ այսօր ավելի ցայտուն են, անշուշտ ավելի ցայտուն են։ Ուրեմն այդ ժամանակ մատնանշվում էր, որ մեր ամենածանր խնդիրը գիտության երիտասարդացման խնդիրն է։ Այդ ժամանակ լրիվ ակնհայտ էր վիճակագրական տվյալներով, որ գիտաշխատողների տարիքային բաշխվածությունը երկգագաթ պիկ է իրենից ներկայացնում, եւ այդ պիկը այդ ժամանակ այդ պիկի, որը հիմնական արդյունքն է տալիս մեծահասակների գագաթը, միջին տարիքը 55-ի մոտ էր, եւ մենք ասում ենք, որ 10 տարի անց կլինի արդեն 65 տարի, եւ մենք կունենանք արդեն շատ ավելի կտրուկ անկում նրանց արդյունավետության անկում եւ այլն։ Այս դիտարկումներ դրված հիմքում, բացի այդ, արդեն 20 տարի այդ պահի դրությամբ տեղի չեր ունեցել նյութատեխնիկական բազայի վերազինում, այսիկ սարքավորումներն էին արդեն մաշվել, նրանք խորհրդային 20 տարվա ընթացքում որևէ ներդրում չէր արվել, մաշված էին բոլոր սարքավորումները, իսկ շատ գիտություններ բնական գիտությունների ոլորտում հենց փորձարարական գիտություն են, օրինակի համար ֆիզիկան գլխավորապես փորձարարական առարկա է, եւ առանց սարքավորման բնականաբար մենք շատ ուժեղ հետ ենք մնում աշխարից։ Այդ ժամանակ հասկանալի էր, որ մի շարք պրոբլեմները, շատ պրոբլեմներ, որոնք խնդիրներ, որոնք արդեն կային, 2010 թվականի մոտ 11 թվականին ակնառու կերպով արդեն երևակված էին։ Այդ պատճառով ձեռնարկվեց այդ նախաձեռնությունը, որը առաջ էր քաշում հենց գիտության ֆինանսավորման ավելացման մինչև ՀՆԱ-ի 1-2%-ի, ինչը եվրոպական միջինին է համապատասխանում, եւ այդ նախաձեռնության շարժիչ ուժը երիտասարդ գիտնականներն էին, փոքր թվով երիտասարդ գիտնականներ, որոնք կային երկրում, նրանց թիվը խիստ պակաս էր պահանջվածից կամ միջին զարգացած գիտություն ունեցող երկրների ցուցանիշներից, կարող ենք մենք 10 տարի անց ցավով արձանագրել, որ այդ երիտասարդների մի զգալի մասը այլևս այլ ոլորտներ է գնացել կամ գործում է արտասահմանում աջողությամբ, այսինքն կանխատեսումներն այն ժամանակվա լիովին ցավոք սրտի իրականացան։ Այո, ես ուզում եմ այստեղ մի փոքր հստակեցում անենք, կանխատեսումը դուք էիք արել, եւ գիտեք, որ 10 տարի հետո մենք կանգնել ենք մի անդունդի եզրին, եւ որ գիտությունը փրկել արդեն շատ ավելի դժվար է լինելու։ Այս կուզենայի իմանալ, այդ կանխատեսումը իրականում պետք է պետությունը աներ եւ քայլեր ձեռնարկեր։ Այդ տարիներին 10 տարի առաջ շատ գիտնականներ կային, որ տեսնում էին այդ անդունդը, որին գնում է գիտությունը։ Այո, ես պիտի ասեմ, որ գիտական հանրության կողմից այդ խնդիրները լիովին գիտակցված էին, այո։ Տեսեք, ակադեմիայում ամեն տարի տեղի են ունենում տարեկան ժողովներ, եւ ակադեմիայի տարեկան ժողովների ժամանակ միշտ մատնանշվում էին այդ խնդիրները, դրանք արձանագրվում էին, այդ խնդիրների լուծման ուղղությամբ արվում էին առաջարկներ եւ գրավոր դրանք ուղարկվում էին կառավարություն։ Ցավոք սրտի դրանք չէին հանրայնացվում, ես ցավում եմ դրա համար եւ համարում եմ դա մեծ բաց թողում, որովհետեւ հասարակության մեջ տպավորություն էր ստեղծվում, թե այն կառույցները, որոնք կոչված են գիտության ոլորտի կարգավորման զբաղվել, նրանք դա ի կարծես թե չեն անում։ Իրականում պնդումը շատ պարզ է եւ դա կարելի է ստուգել տարեկան ժողովների արձանագրություններում, ել ավելի կարևոր է հենց բաժանմունքների արձանագրություններում, որտեղ բաժանմունքներում այդ հարցերը շատ խիստ ձևով արձարծվում էին, արվում էին համապատասխան առաջարկները, ուղարկվում էին կառավարություն եւ պատասխանը լինում էր զրո։ Սա մեկ։ Երկրորդ, նմանատիպ այդ անհանգստությունը լայնածավալ արտահայտվում էր գիտահետաստական ինստիտուտներում, բոլոր զրուցների քննարկումների ժամանակ գիտխորհուրդների այդ հարցերը բարձրացվում էին։
ca el aveli care vor pah, car ai germană, ir cu azariutin, car se este stersveți, ghitucean, volortum petacan ca canuțiune, iria canasnoh, aranzin, liazor, marmin, ghitucean, ai germană, cociumer, petacan comite, ai sor parza pe ghitucean comite. Ghitucean petacan comite, ni stersman pahiț, an micia pe zernamuh, irav, hamapatashan, veluțuțiuner, iria canasnelun, iria canasveți în veluțuțiuner, ev. Դրանց հիման վրա կազմվեց նաև ռազմավարություն։ Եվ այ առաջին ռազմավարությունը, որը ընդունվեց, եթե չեմ սխալում, 2009 թվականի մայիսին, այն հստակ մատնանշում էր այդ խնդիրները, օրինակ երիտասարդացման խնդրի կարևորությունը, վերազինման կարևորությունը, ենթակառուցվածքների, այլ շենքերի եւ այլ ենթակառուցվածքների արդիականացման հարցը եւ այլ հարցեր, ինչպիսի հարցեր, օրինակ ասենք միջ ինստիտուտային տարբեր ինստիտուտների միջև համագործակցային ծրագրերի խթանման կարևորությունը, գիտություն բուհ կապի զարգացման կարևորությունը, որտեղ գիտակցում էր, որ գիտնականները ակտիվ գործող, եթե դասավանդում են, ապա դրանից բարձրանում է կրթության որակը։ Այս բոլոր հարցերը համալիր ձևով քննարկվել են գիտության պետական կոմիտեում, այն ժամանակվա կազմել է ռազմավարություն, այդ ռազմավարությունը ընդունվել է կառավարության կողմից, և դա ստիս հրաշալի փաստաթուղթ է, այդտեղ ասված էր, որ այդ գործողություններն իրականացնելու համար մոտավորապես անհրաժեշտ է գիտության ֆինանսավորումը 2020 թվականին մոտեցնել 2%-ին համախառն ներքին արդյունքի, այսինքն հրաշալի մի բան։ Տիգրան Սարգսյանի կառավարությունը այդ ուրեմն ռազմավարությունը ընդունեց, հաջորդ տարի փոխեց արդեն կամ հաջորդ տարի փոխեց դատասամյակի ռազմավարությունները 2010-ից 2020 թվականները, հաջորդ տարի նա ընդունեց նոր ռազմավարություն 2005-ամյա մինչև 2015 թվականը, և այդտեղ արդեն բաց թողեց այդ ֆինանսավորման պահը, ապա դրան փոխարինեց ևս մեկ ռազմավարություն, որ եթե չեմ սխալվում 16 թվականին կարծես թե ընդունվեց, այդտեղ էլ ավելի թուլացվեցին պահանջները, և ուզում եմ ասել, որևէ գործնական քայլ չձեռնարկվեց, բայց պատասխանելով ձեր հարցին, ասեմ, խնդիրները լիովին գիտակցված էին ողջ գիտական հանրության կողմից և բոլոր ուղակների, և առանձին վերցրած գիտատեսական ինստիտուտների, և ակադեմիայի որպես ընդհանրական կառույց, և գիտության կոմիտեի որպես գիտության ոլորտում պետական քաղաքականությունը իրականացնող մարմին։ Խնդիրները ավելի բարձր են, ավելի բարձրում էին։ Եթե դուք դեմ չեք, ես կուզենայի անդրադառնանք այդ խնդիրներին։ Խնդիրները, որոնք ավելի բարձրում են, դա ակնհայտ է, դա քաղաքական վերնախավի կողմից ընդհանուր ընդհանրական պատկերացում չունենալն է, չուզենալն է դրանով զբաղվել, չլսելն է։ Դա արտահայտվում է ռեսուրսների սակավությամբ։ Ինչքանով է դա արդյունք։ Ոչ միայն, ոչ միայն, տեսեք, ես բերեմ շատ հստակ փաստեր, տեսեք, ես ասացի, որ բազմաթիվ ծրագրեր են իրականացվել, և ժամանակագրորեն առաջին լուրջ ծրագիրը դա համատեղ ֆինանսավորում, համատեղ ղեկավարմամբ, ղեկավարությամբ ասպիրանտների պատրաստման ծրագիրն էր։ Այդ ծրագրի իրականացման համար ստիպված եղանք, կարելի ասել, բոլոր դռները ծեծել, բացատրել, դա չէր պահանջում ֆինանսներ, դա միայն պահանջում էր բարի կամք։ Եվ անգամ, երբ ժամանում էին, առաջինը եղել է հայ-ֆրանսիական նմանատիպ համաձայնագիրը, և ուրեմն, երբ մենք մշակում էինք, դա իրականացնում էինք, ֆրանսիական կողմը պատվիրակեց Հայաստան, գործուղեց Մեցի Պոլ Վերլենի անվան համալսարանի այն ժամանակվա պրորեկտորին, և մեկ ինստիտուտի ուրեմն տնորենի, դրան հետևեց քիչ անց ուրեմն ռեկտորի ուրեմն այցելությունը, որոնք առաջարկում էին դա։ Ուրեմն այդ պայմանագրերը կնքվեցին, որ նմանատիպ ծրագիր իրականացվի, որ պատրաստվեն ասպիրանտները, կնքվեցին այստեղ առանց որևէ հարցի անմիջապես ակադեմիայում Ֆադեյ Տաճատվեր Սարգսյանը միանգամից հրաշալի է, երբ որ դա պիտի գնար արդեն կառավարություն հաստատման,
Այնտեղ դա բար ինչպես ժամանակակից ժարգոնով արտահայտվում են լրվեց։ Մենք ստիպված եղանք բացատրական լայն աշխատանք տանել, հոդվածներ տպագրել, հանդիպումներ կազմակերպել, ի վերջո ես շնորհակալություն հայտնեմ այն ժամանակվա փոխնախարարներից մեկին, ով շատ ակտիվ աջակցեց, և դրա շնորհիվ այն պայմանագիրը ստորագրվեց։ Ապա սկսեց գործել այդ ծրագիրը։ Երբ այդ ծրագիրը սկսեց գործել, ասպիրանտներից մեկը առաջին, ուրեմն առաջին ասպիրանտներից մեկին անգամ դատի տվեցին նրա համար, որ նա խախտում է օրենքը, որովհետև ըստ այդ պայմանագրի, ըստ այդ ծրագրի, ասպիրանտները, PhD ուսանողները տարվա կես անց են կացնում Ֆրանսիայում, ասենք, կամ Ֆինլանդիայում, եվրոպական այդ երկրում և մյուս կեսը Հայաստանում։ Դա աշխարհում ընդունված շատ հրաշալի տարբերակ է, և ինչ էր մեղադրանքը, ինչ մեղադրանք էր առաջադրվում, որ այդ ինչպես է նա կես տարի գտնվել արտասահմանում, իսկ այստեղ ստացել կրթաթոշակ։ Դա հանցագործություն է եւ այլ, սա անհեթեթություն է, որը որևէ տեղ կրթաթոշակի չափը ողեկի։ Ուրեմն կրթաթոշակը այդ ժամանակ 16,000 դրամ էր, ուրեմն փաստորեն այդ 5-6 ամսվա համար իրանք 80,000 կամ 100,000 դրամի մաս էր խոս գնում։ Փոխանակ հազարավոր դոլարներ վճարեն նման կադր պատրաստելու համար այդ առաջատար բուհերի, առաջատար լաբորատորիաներում, փոխանակ պետությունը վազելով կրթաթոշակ դրա համար, դա իսկ մենք հիմա պնդում ենք այդպիսի ծրագրի իրականացումը։ Այն առայսօր սա շատ խիստ պնդվում է։ Այն ժամանակ բանը հասել էր անհեթեթության, և ես ստիպված եղա նամակով դիմել Հանրապետության նախագահին, բոլոր պաշտոնատար անձանց հրապարակավ ելույթներ ունենալ, մարտեր մղել, որ այդ անհեթեթությունը հանվի։ Սա ինչի համար եմ սա ասում, որ հարցը ֆինանսական չէր, հարցը այն էր, որ երկիրը չէր կարևորում այդ ոլորտը, ոչ թե գիտակցում էր, որ անհրաժեշտ է օրը ցերեկով, ինչպես ասում են, ճրակի լույսով փնտրել այդ մասնագետներին, պատրաստել նրանց, այստեղ ուրեմն պատրաստվում են, և նրան դատի են տալիս, որ գիտե, և ես ձեզ ասեմ, անգամ այդ ժամանակ ապշեցուցիչ էին բարերը, ես հիշում եմ, երբ որ ես մտել եմ այդ փաստաթղթերով, ուրեմն նամակով համապատասխան, դատախազն ասում էր, այսպես կողք դրեց, լսեց ինձ, ասում եմ կադրերի պատրաստում եւ այլն եւ այլն, ասեց, մեռնեմ օրենքին, ես էլ օրենքը ախպեր։ Սա երկրի մտածողությունն է, որը անշուշտ դրվում է քաղաքական ղեկավարության կողմից։ Ես ուզում եմ ասել, որ այդ փաստարկները հետո որքան ճնշումը ավելանում էր, որքան հասարակությունը գիտակցում էր գիտության զարգացման կարևորությունը, որքան ավելի պահանջները ուժգնանում էին, դրան համեմատ կառավարությունը, իշխանությունները սկսում էին փոխել իրենց ռետորիկան, ի վերջո եկան 11-12 թվականներին, սկսում էին արդեն ասել, որ երկրում որտեղ այդքան սոցիալական խնդիրներ կան, ինչպես մենք գումարներ հատկացնենք, և զարմանալին որն էր, անհեթեթության աստիճանը որն էր, որ այդ պահին և ընդհանրապես միշտ այդ սոցիալական անապահով առավել խավը հենց գիտնականներն էին, որոնց միջին աշխատավարձը ամենացածրն էր երկրում։ Ես սա ասում եմ կրկին շեշտելու համար, որ խնդիրը ֆինանսները չեն։ Ես առավել այսօր ես էլ ավելի ուժեղ կպնդում եմ, որ այդ ֆինանսների հղումը դա բառացիորեն պարզապես դեմագոգիա է, որովհետև որևէ կասկած չկա, որ եթե կառավարությունը անհրաժեշտ է, օրինակի համար, առասպելական հավելավճարներ տալ յուրայիններին, ապա որևէ ֆինանսների խնդիր չկա։ Մինչդեռ այստեղ պահանջվող ֆինանսները շատ ավելի փոքր են համեմատ դրա։ Ես սա ցավով եմ ասում, բայց ես սա չեմ կարող չնշել։ Եվ ընդհանուր եզրակացությունը մեկն է, բոլոր կառավարությունները շատ չնչին իհարկե ինչ-որ բացառություններով, ինչ-որ էպիզոդների, միշտ էլ չեն Հայաստանի Հանրապետության այս երիսնամյակի ընթացքում չեն գիտակցել գիտության կարևորությունը, սա ռազմավարական սխալ է, որը հենց բերել է մեր ազգի այսօրվա այսպիսի վատ վիճակի երկրի։ Այդ թվում նաև սոցիալական։ Եթե մենք ունենենք գիտության նկատմամբ այլ վերաբերմունք, սոցիալական իրականությունն էլ երկրում կարծում եմ ուրիշը կլիներ։ Ես լիովին համաձայն եմ, որևէ կասկած չկա, որ եթե մեր իշխանությունները
ցուցաբերած լինեին իմաստություն եւ նրանք համալիր ռազմավարական մտածած լինեին երկրի զարգացման ուղղությամբ, ապա անշուշտ մեր տնտեսությունը կգտնվեր միանգամայն այլ վիճակում, այդ տնտեսությունը կլիներ գիտելի քահեն եւ գիտահեն։ Շատ ցավալի է, որ այդ բառը արդեն չարչարկված, այսպես ասած, արժեզրկված է տասնյակ տարիների ընթացքում բոլոր կառավարությունները այդ գիտահեն բառը արտաբերում էին ոչինչ չանելով, զրո։ Եվ նման արդյունաբերության դեպքում մեր ընդհանուր եկամուտը կլներ շատ ավելի մեծ եւ դրանից բնականաբար կշահեին բոլորը, այդ թվում մեր թոշակառուները, ուսանողները, բոլորը, բոլորի վրա դա կանդրադառնար։ Իհարկե, ցավոք սրտի մենք չունեցանք այդպիսի վերաբերմունք, այդպիսի հասուն իշխանություն, որն ունենար տասնամյակի կտրվածքով տեսլական զարգացման և գիտակցեր այդտեղ այդ հարցում համալի իր այլ խնդիրների հետ, դա միակ խնդիրը չի, բայց այլ խնդիրների հետ համատեղ գիտության համաչափ զարգացման անհրաժեշտությունը։ Այստեղ կարող ենք մի փոքր խոսել գիտության նախաձեռնությունից, ես գիտեմ, որ դուք ուշադիր հետևում եք նախաձեռնությանը։ Այստեղ գիտության համար հատկացումների ավելացում պահանջում է գործարար համայնքը, մոտավորապես 700-ից ավել կազմակերպություններ և խոշորագույն ասոցիացիաներ համախմբվել են և պահանջում են պետությունից, որ այն հարկերը, որոնք իրենք տալիս են, ուղղվեն նաև գիտության զարգացմանը, որովհետև գործարար համայնքը այդ ուժի կոնսոլիդացիան, որը գիտուժն է կարողացել համախմբել, շատ լավ գիտակցում է, որ 21-րդ դարում միայն գիտություն զարգացնելով, միայն ստեղծարար պետություն դառնալով դու կարող ես պահել քո պետականությունը, զարգացնել քո երկիրը, այդու նաև սոցիալապես։ Ես շատ ուրախ եմ, որ այդ նախաձեռնությունը առաջ եկավ, այսպես ասած, հայտ եկավ։ Այդ նախաձեռնությունը երիտասարդների նախաձեռնություն է, որոնք ներկայացնում են մեր հանրության առավել դինամիկ խավը, եթե ոչ խավը, ապա համայնքը։ Այո, դուք միանգամայն ճիշտ եք, դա տարբերությունը այս շարժման և նախորդ, դրան նախորդող շարժման պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում նախաձեռնության միջև, ակնհայտ է, բոլորը դա տեսնում են։ Տարբերությունն այն է, որ նախորդ շարժման ժամանակ շարժման մեջ ներգրավված էին միայն գիտնականներ, հիմնականում երիտասարդ գիտնականներ, որոնց ապա ինչ-որ քանակությամբ միացան ավագ սերնդի գիտնականներ։ Այսօր շարժումը համընդհանուր է, այն սկսվել է տեղեկատվական տեխնոլոգիաների և բարձր տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչների կողմից, ապա դրան միացել են, որքան ես տեսնում եմ, բիզնես համայնքի այլ ներկայացուցիչներ, բնականաբար միացել են գիտաշխատողներ և երիտասարդ գիտնականներ, նաև մեր մեծ թվով նաև արտասահմանում գործող մեր հայրենակիցներ, գիտնականներ և այլն։ Դա խոսում է այն մասին, որ կա հասարակության մեջ հստակ արդեն գիտակցություն, որ ինչպես դուք նշեցիք, երկրի զարգացման համար, երկրի զարգացման համար բացարձակ անհրաժեշտ պայման է հանդիսանում գիտության զարգացումը։ Կոնկրետ տեղեկատվական և բարձր տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչների տեսակետից, ինչը սկզբնական ազդակ էր նրանց համար, դա այն էր, որ նրանք տեսնում էին կադրերի պակաս արդեն ավելի արագ զարգանալու համար, նրանք դինամիկ էին զարգանում, բայց ակնհայտ էր, որ զարգացման շատ ավելի մեծ ռեսուրս կար կլինի, եթե լինի համապատասխան գիտական համայնք, որտեղից կադրեր կարողանան գնալ։ Երկրորդ կրթության ոլորտում գիտության դերի բարձրացումը շատ կարևորեցին նրանք, որովհետև իհարկե առաջին գծում աշխատող գիտնականներն են, լավագույն այն մասն դասախոսները, որոնք կարող են պատրաստել կադրեր, այդ կադրերը ապա կարող են գնալ բիզնես ոլորտ, կարող են գնալ տեխնոլոգիաների ոլորտ, կարող են գնալ գիտության ոլորտ, տարբեր ոլորտներ կարող են գնալ, բայց բարձրակարգ կադրերի գոյությունը, առկայությունը շատ դրական է կազդի ոլորտի զարգացման վրա։ Բայց սկզբնապես, երբ որ ձևավորվել է այդ տեսակետը միայն տեխնոլոգիական ոլորտի մասնագետների կողմից, ընդ որում հաջողված կազմակերպությունների,
Apa այն ավելի լայն տարածում գտավ նույնիսկ բիզնեսի ոլորտ, որովհետև նույն խնդիրները սկսեց դիտակցվել։ Անշուշտ ես հասկանում եմ, որ այս արձագանքը, ռեզոնանսը, որ եղավ, ես նկատի ունեմ, որ ընդլայնվեց այդ շրջանակը, թափ առավ շարժումը, դա անշուշտ մեծ ցավով եմ սա ասում, անշուշտ հանդիսանում է հետևանք այն աղետալի պարտության և այն աղետալի այլ երևույթների, որոնց մենք ականատես եղանք, որոնք վերապրեցինք անցյալ տարի։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև շատ կարևոր է գիտակցել, որ բուն նախաձեռնությունը առաջ է քաշվել սրանից 1 տարի առաջ, 1 տարի եւ ավել, առաջին 70 ստորագրություններով առաջին նամակը կառավարությունը ուղարկվել 1 տարուց ավել առաջ, բայց դա արձագանք չի գտել։ Այո, նախաձեռնությունը ասում է, որ արձագանք չեն ստացել։ Որևէ արձագանք չի գտել։ Եղել են մի քանի ձևական, սա էլ է շատ տպավորիչ, 1-2 ձևական քննարկումներ, ինչ որ խորհրդականների եւ օգնականների մակարդակով, միջդեռ նմանատիպ առաջարկը պիտի անմիջապես արժանանար բարձագույն իշխանության ուշադրությանը։ Գիտեք, ես անգամ սխալվում եմ, երբ ասում եմ, որ տեսեք, ես ինչ եմ ասում, ասում եմ, որ օգնականների եւ խորհրդականների մակարդակով արձագան գտավ։ Դա վատ է, ասում եմ, պետք է որ այն միանգամից արձագան գտներ ավելի բարձր իշխանության ոլորտներում։ Ոչ անգամ, ավելի կարգին իշխանությունները չպետք է սпасեին այդ նախաձեռնությանը, իսկական կարգին իշխանությունները կլինեին նրանք, որոնց պետք չէր լինի այս թի նախաձեռնություն, իրենք կգիտակցեին, իրենք կփնտրեին, բայց բոլոր դեպքերում այդ նախաձեռնությունը որևէ արձագանք չստացավ երկար ժամանակ, ձևական, սովորական, ինչպես եղել է նախորդ տասնամյակներում։ Անշուշտ 2020-ի վերածար հավիրքը հիմք հանդիսացավ խորապես վերագնահատելու տեղի ունեցածը, եւ այդ պատճառով այսօր դրան միացել են, ինչպես ասացի, միասկայական համայնք, եւ ես կարծում եմ, հույս ունեմ, որ այդ ճնշումը, դիտուժի ճնշումը անշատ գրագետ վարվում եւ տարվում է հիմնադիրների, նախաձեռնողների կողմից, պետք է նրանց խորին շնորհակալություն հայտնեմ որպես գիտական հանրության անդամ, որովհետեւ նրանք այս պահին անջահագիրն են, որը փարոսի նման ցույց է տալիս մեր պետության զարգացման հնարավոր ուղղությունը։ Իմ շնորհակալություն եմ հայտնում եւ հույս ունեմ, որ նրանք կշարունակեն եւ կուժեղացնեն ճնշումը, որովհետեւ այս պահին ունեցածը, ձեռք բերածը բացարձակ բավարար չէ։ Նկատի ունենցակ հատկացումների ավելացման չափը։ Այո, ավելացվել է 2 միլիարդ կամ 2.78 միլիարդ, դա որևէ առնչություն չունի այն մարտահրավերների հետ, ինչին մենք առնչվում ենք, ինչին մենք առերեսվում ենք այսօր։ Այդ գումարները միայն անշուշտ, այդ գումարները պետք է ծախսվեն առավել արդյունավետ կերպով, անշուշտ դրանք պիտի, դրանցով պիտի փորձել անել բեկումնային ծրագրեր, բայց բոլոր դեպքերում ես վերջերս առիթ ունեցել եմ անելու մեկ համեմատություն. Եթե դուք ծառը ջրում եք ոչ բավարար, եթե մեկ բաժակ ջրով եք ուզում ծառը ջրել, չի լինելու արդյունք, այն պիտի ջրվի բավարար։ Իսկ բավարարը դա այն թիվն է, որը առաջարկվել է գիտուժի կողմից, դա մտածված թիվ է եղել։ Իսկ հիմա ես ուզում եմ խոսենք Իշխանյան գիտնականի մասին, բայց կուզենամ պատմությունը նորից սկսենք ամենասկզբից, համալսարանական տարիներից, գիտական թեզի ընտրությունից եւ արտասահմանյան տարբեր գիտական կազմակերպություններ եւ համալսարաններ, կենտրոններ ձեր կատարած այցերից։ Շատ բարի։ Տեսեք, ես 61 տարեկանին եմ մոտենում, 60 տարեկան եմ եւ ապրել եմ 2 տարբեր 30-ամյակներ։ Դրանցից առաջինը խորթային է 1960-ից մինչեւ 1990 թիվը։ Եվ երկրորդ 30-ամյակը արդեն մեր անկախ պետության տարիներն են։ Այդ երկու կյանքերը միանգամայն տարբեր են։ Իմ մանկությունը անցել է խորթային միության լավագույն տարիներին, 60-ական թվականների, 70-ական թվականներին։ Ես մեծացել եմ ուսուցիչների ընտանիքում եւ մեր տանը եղել է պարզապես գիտության կուրք, կուլտ
Հա, պետք է ասել, որ ես մեկ բառով պատկերավոր ասեմ, որ երբ ես եղբայրս քույրս խոսում ենք իրար հետ, մեր գլխավոր նախադասությունը հետևյալն է. մեր ծնողները մեզ պատրաստել են գիտնական լինելու։ Իո, իրոք ամեն ինչ, բոլոր գործողությունները իմ ծնողների ուղված են եղել մեզ գիտնական դարձնելու։ Հաջորդ կարևոր քայլը հետևյալն է։ Ես 1977 թվականին ընդունվել, 83 թվականին ավարտել եմ Մոսկվայի ֆիզիկա-տեխնիկական ինստիտուտը, այն 6 տարով էր նաև այն ժամանակ, և դա այդ ժամանակ խորհրդային լավագույն բուրն էր, և պատիվ եմ ունեցել, կարելի ասել, բախտ եմ ունեցել շփվել ժամանակի լավագույն գիտնականների հետ, որովհետև այդ տարիներին դասավանդում էին ՖԻՍՀ-ում, մեզ դասավանդել են Պյոտր Լեոնիդովիչ Կապիցան, Նոբելյան մրցանակակիր, և Բասովը, Պրոխորովը, նորից Նոբելյան մրցանակակիրներ, Գինզբուրգը, էլի Նոբելյան մրցանակակիր ապագա, և այլն։ Ուզում եմ ասել, որ ես 6 տարի այդ մթնոլորտում եմ շփվել, մթնոլորտում եմ մեծացել, ապա ասպիրանտուրան Մոսկվայի խորհրդային միության մեխանիկայի պրոբլեմների ինստիտուտում, և դրա ավարտելուց հետո ես, քանի որ նաև դաստիարակվել էի խիստ հայրենասիրական հիմքերով, ապա ես վերադարձա ուրեմն Հայաստան, և աշխատանքի անցա միանգամից Գիտությունների ազգային ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտում, Միքայել Տեր Միքայելյանի ակադեմիկոս ստեղծած ինստիտուտում, որը գտնվում է Աշտարակում, և իմիջիայլոց այդտեղ է գտնվում հռչակավոր այն գիտավանը կամ գիտավանների շարքը, որոնց մասին վերջերս բավական խոսում են։ Այդ, և միշտ ապրել եմ այդտեղ, և հետևաբար մի չքնախ, այսպես ասած, միջավայրում, ապա եկավ մեր անկախության ժամանակաշրջանը, և առաջին Արցախյան պատերազմում, և ընդհանրապես 78-ի շարժումից սկսած, ես ամեն անձամբ խորը մասնակցում եմ ունեցել ամեն ինչին, մասնավորապես պատերազմի ժամանակ զենքի ստեղծման և այլ, ուրեմն, և ես պետք է ասեմ, որ այդ տարիներին ինձ բախտ է վիճակվել շփվել մի շարք մարդկանց հետ, որոնք շատ կարևոր դեր են խաղացել, ես կուզեի նրանց անունները տալ, որովհետև այդ զենքի ստեղծման գործում ներգրաված էին և շփումներում, և ընդհանրապես, գիտեք, գիտության վերաբերյալ այս բոլոր քննարկումների հիմքում ընկած էին այն ազդակները, որոնք բերեցին հանրապետության ստեղծմանը, սկզբնապես դա նվիրյալների շարժում էր, այդ նվիրյալները գաղափարական էին, շատ հեռու այսօրվա նյութապաշտական մոտեցումներից, միանգամայն այլ աշխարհ էր, և այդպիսի մարդիկ էին, որոնք մեծ դեր խաղացին իմ վերջնական ձևավորման, հայացքների ձևավորման վրա, մեծ դեր խաղացին, դա Ալեքսանդր Թամանյանն էր, Երևանի հռչակավոր ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի թոռը, պետք է ասեմ, որ կարևոր դեր խաղաց այդ տարիներին իմ գործընկեր Հրանտ Այզբեկյանը, որը Հրանտ Այզբեկյանը ընդհանրապես այդ զենքերի մշակման գլխավոր գաղափարախոսներ, գաղափարներ գեներացնողը, դա մի աննկարագրելի ուղղակի բացառիկ ճարտարագետ էր, ուղղակի աստծուց ճարտարագետ, այսպես ասած, հրաշալի կրթությամբ և մոտեցմամբ, և ես պիտի ասեմ, որ ամենամեծ ողբերգություն այդ ծանր տարիներին ապրեցին հենց ճարտարագետները, որոնց թիվը Հայաստանում ահռելի էր, նրանք սպասարկում էին այդ հսկայական արդյունաբերական պոտենցիալը, որ ուներ Հայաստանը, և այդ ճարտարագետներն էին, որ մեծամասամբ լքեցին Հայաստանը, և դրանց պակասը կա։ Հրանտ Այզբեկյանը որպես գեներատոր գաղափարների, նա ուղղակի առանց նորարարության ոչ մի բանի ուղղակի նայել չէր կարող, նա կարող էր նայել այս պարզ բաժակին, և դեղում ուղեղն աշխատում էր ինչ-որ նորարարություն անելու։
Մեծ դեր եւ ազդեցություն ունեցավ այդ ժամանակ շփումը Լեոնիդ Ազգալդյանի հետ. Եվ ես պիտի ասեմ, որ ընդհանրապես ինձ բախտ է վիճակվել շատ հետաքրքիր ձևով առաջին մարդը, որին ես հանդիպել եմ Երևանում, եղել է հենց Լեոնիդ Ազգալդյանը. Ես մինչ այդ չէի եղել, փաստորեն Հայաստանում չեմ անցկացրել. Երբ ես եկա օդանավակայանից, ուրեմն ուղիղ գնացի ակադեմիա. Լեոնիդ Ազգալդյանը ասում է, սա Հայաստանն է եւ վերջ, դուք ասում եք, սա գիտությունն է եւ վերջ. Բարի, կարելի է այդպիսի զուգահեռներ տանել. Եվ ես ուրեմն օդանավակայանից ուղիղ գնացել եմ ակադեմիա, ժամը 5-ի մոտ, դռների մոտ ուրեմն հանդիպում եմ իրեն, ինքը զիջեց ինձ դուրը, ապա հարցեց, ուզում եմ ասել, եւ շատ մեծ դեր է խաղացել նաեւ իմ հայացքների ձևավորման մեջ, շատ մեծ դեր է խաղացել նաեւ, ինչպես ասացի, ակադեմիկոս Ռաֆայել Ղազարյանը, որը բացառիկ անձնավորություն էր. Ինչու եմ ես սա ասում, որովհետեւ այդ տարիներին փաստորեն ես զբաղված էի ճարտարագիտությամբ, մշակումներով, ռազմական մշակումներով, ապա ներգրաված եմ եղել պետական ռազմական ծրագրերում. Եվ այդ տարիներին բնականաբար ես հեռու էի գիտությունից, ավելի ճիշտ կիրառական գիտության մեջ էի. Երբ պետք է ասել, որ ես ավարտել եմ ուղղամն տեզերական հետազոտությունների ֆակուլտետը, ֆիզիկա-տեխնիկական ինստիտուտի Մոսկվայի, եւ բնականաբար այդ ուղությամբ Հայաստանում չկար աշխատանք, եւ ես ստիպված էի բնականաբար փոխել իմ ուղությունը։ Այ երբ դուք հարցնում եք, ինչպես եղավ այդ ընտրությունը, այն ինչ որտեղ հարկադրական էր, եւ պատերազմի ավարտին նաեւ երբ դրանից քիչ անց սկսվեցին փակվել այդ ռազմական մշակումների ծրագրերը, ինչի դեմ մենք պայքարել ենք ամենաուժեղ կերպով, բայց հասկանալի էր, որ այդ պայքարը ոչինչի չի բերում, անհրաժեշտ էր վերադարձ կատարել գիտություն, եւ ես փորձում էի հասկանալ, թե ինչ վիճակ է գիտության մեջ, որտեղ ահագին տարիներ, ոչ 7 տարի դուրս է մնացել դրանից, իսկ դա գիտության համար մեծ ժամանակահատված է։ Այնպես ստացվեց, որ 96 թվականի հունվարի 14-ին լրի պատահմամբ ժամանեց Գերմանիայից պրոֆեսոր Գայիկ Կրուչկյանը եւ հայտնեց, որ դեկտեմբերին 95 թվականի մեծ աժոտաժ է եղել աշխարհում բոզե կոնդենսացիան են իրականացրել ամերիկյան գիտնականները։ Դա ուղղակի բոցավառեց ինձ, եւ ես ուզեցի անպայման զբաղվել դրանով։ Գրականություն չկար, երկար տարիներ չէին ստացվում ամսագրեր արտասահմանից, արդեն շատ ծանր եղանակով հնարավոր եղավ ինչ-որ աննշան բաներ հայթայթել, եւ ես շատ ակտիվ զբաղվեցի դրանով, եւ ավարտվեց դա նրանով, որ ինձ հաջողվեց բացատրել մի հետաքրքիր ֆիզիկական երևույթ, որը մինչ այդ արդեն, որը փորձարարորեն տեսել էին եւ հոդվածներ էին հրապարակել վերջին դրանից առաջ, դրան նախորդող 2-3-4 տարվա ընթացքում ռուս գիտնականները Ֆիանոմ, հա, Ֆիզիկս ինստիտուտ Ակադեմիա Նաուկ, Ֆիանոմ Մոսկվայում, դա ատոմների ցրման երևույթն է լույսի հանդիպակաց ճառագայթների դաշտում։ Այդտեղ երբ որ երկու լազերային ճառագայթներ հանդիպակաց շարժվում են եւ ատոմները ուրեմն անցնում են այդ հատման գիծը 90 աստիճանի անկյան տակ, ապա կար շատ հռչակավոր էֆեկտ, կոչվում է կապիցա դիրակի էֆեկտ, դրանք նոբելյան մրցանակակիրներ են, դիրակը հանդիսանում է 20-րդ տարի ամենամեծ գիտնականներից մեկը, ֆիզիկոսներից մեկը, կապիցա դիրակի էֆեկտ կա, որն ասում է, որ լույսը, այդ լույսային ուրեմն ալիքը, կանգուն ալիքը պետք է հանդիսանա էլեկտրոնների կամ ալիքների համար, պետք է հանդիսանա դիֆրակցիոն ցանց, նրանք պիտի ցրվեն, բայց այդ էֆեկտի կապիտա դիրակի էֆեկտի այդ տարբերակը ենթադրում էր սիմետրիկ համաչափ ցրում, մինչդեռ էքսպերիմենտում, որն իրականացրել են չեզոք ատոմների հետ, չեզոք ատոմների, օրինակ նատրիումի ատոմներն էին բաց թողնում այդ դաշտով,
դիտվել էր խիստ արտահայտված ասիմետրիա, այսինքն ատոմները ոչ թե հավասարաչափ էին գնացել, այլ մեծ մասը գնացել էր ինչ-որ մեկ ուղղությամբ, եւ այս էֆեկտն ան բացատրել էր, ես չէր բացատրված այդ պահին, թեկուզ արդեն ինչ-որ փորձեր արվել էին, մի քանի հոդված տպագրվել էր, բայց բացատրություն չկար, ինձ հաջողվեց դա բացատրել, երբ ես դա կարողացա բացատրել, նախ ես կապվեցի ռուսների հետ, ահա որտեղից էի իմացել այդ էֆեկտի մասին, նրանք ուղակի ժամանել էին աշտարակ գիտաժողովի եւ պատմեցին այդ մասին, եւ շատ արագ որ կարողացա բացատրություն տալ, կապվեցի իրենց հետ, ամեն ինչ համընկավ, հաշվարկները եւ դիտված էֆեկտը, եւ ինձ համար հասկանալի էր որ արժի սա հայտնել գոլեգաներին այդ ոլորտի, եւ ես իմ նախաձեռնությամբ պարտ կանելով ընկերներիցս, ուրեմն ճանապարհացախսի գումարը, $2,700 այն ժամանակվա համար ահռելի մի թիվ, մեկնեցի ուրեմն արտասահմանյան կենտրոններ, որտեղ դրանով կարող էին զբաղվել, ես ուղղակի ժամանում էի, ծեցում համապատասխան դուռը, ասում ես այսինչն եմ, այսպիսի ուրեմն բան ունեմ բացատրած, Եվ ուրեմն սեմինար եմ ուզում անել, այդ սեմինարին ներկայացնում էի դա։ Պետք է ասել, որ այդտեղ տեղ ունեցավ մի շատ մեծ պատահականություն, որովհետև Connecticut Stores-ի ուրեմն համալսարանում պրոֆեսոր Յուվայանին ուրեմն դա պատմելու ժամանակ ներս մտավ մեկ այլ գիտնական, որը ուրեմն պարզվեց, որ 86-7 թվականներին նրանք դա հրաշալի տեսել էին, եւ այդ երկու դա պրոֆեսոր Ֆիլիպ Գոլդն էր, եւ Ֆիլիպ Գոլդը եւ Հյու Հայավանայինը հանդիսանում էին Նոբելյան մրցանակակիր Բիլ Ֆիլիպսի աջ եւ ձախ ձեռքերը, ինչպես ասված է Նոբելյան ճառում, եւ պարզում է նրանք այդ էֆեկտը անընդհատ տեսնում էին, բայց դա իրենց այդ սառեցման տեխնիկայի համար խանգարող էր, եւ ճնշում էին, միանգամից վազեցին, հին չափումները բացեցին, ստացվեց լրիվությամբ համընկնում է, այդպես ես ամբողջովին մտա գիտության այդ ոլորտը, եւ միաժամանակ կարելի ասել մի ամսվա 2-3 ամսվա ընթացքում միաժամանակ ես ծանոթացա այդ ոլորտում գործող մի շարք հիմնական, ավելի ճիշտ, բոլոր գիտական խմբերի հետ աշխարհում, այդտեղից սկսվեց համագործակցություն, լայն համագործակցություն, ես դրանից հետո մի քանի տարվա ընթացքում, ինչպես ես ասում եմ, մոտ 10 տարի անց եմ կացել, անընդհատ արդեն հրավերներ էին, անընդհատ համատեղ աշխատանք է տարվել, եւ ես երկար ժամանակ անց եմ կացել Ճապոնիայի, ուրեմն Ֆինլանդիայի, Ֆրանսիայի, Անգլիայի, Ամերիկայի համապատասխան ինստիտուտներում, որտեղ ապրել եմ, համատեղ գիտական աշխատանք տարել, դասավանդել, ոչ շատ, բայց նաեւ դասավանդել, եւ այդ ընթացքում եւս մեկ բան պետք է ասել, հիմնականում զբաղված եմ եղել բոզե կոնդենսացիային առնչվող մի երևույթով, որը կոչվում է գերքիմիա, դա գեր ցածր ջերմաստիճաններում տեղի ունեցող քիմիական ռեակցիաներն են, բանն այն է, որ սովորական ջերմաստիճաններում քիմիական ռեակցիաների համար միշտ անհրաժեշտ է բարձրացնել ջերմաստիճանը, դա համընդհանուր օրինաչափություն է, որը կարելի է հեշտ բացատրել էներգիաների, անհրաժեշտ էներգիաների տեսակետից, մինչդեռ գեր ցածր ջերմաստիճաններում, որտեղ ձևավորում է այդ բոզե կոնդենսատը, իսկ գեր ցածր, ասելով տվյալ դեպքում, պետք է հասկանալ տեզերքում եղած ամենասառը բանից, ռելիկտյան ճառագայթումից միլիարդավոր անգամ ավելի սառը, դա նկարագրելի սառն է, այդտեղ իրավիճակը արմատապես փոխվում է, 180 աստիճանով փոխվում է, եւ ռեակցիաներն արագանում են, ջերմաստիճանը էլ ավելի իջեցնելիս, դա կոչվում է ֆոտո կամ մագնիսա ասոցիացիա, եւ այդ երևույթով եմ ես զբաղվել երկար տարիներ։ Վերջին բանը, որ այդ երևույթները ոչ գծային ֆիզիկայի երևույթներ են, եւ այդ պատճառով ես ստիպված եղա ակտիվորեն զբաղվել ոչ գծային հավասարումներով, դրանք հատուկ տեսակի առավել բարդ դիֆերենցիալ հավասարումներ են, այդ հավասարումներով զբաղվել, եւ այդտեղ եւ ստիպված եղա զբաղվել ավելի բարդ սինգուլարություններ, եզակիություններ, դա հատուկ տերմին է, ունեցող հավասարումների
տեսությամբ։ Դրանք հույնի հավասարումներն են, որոնցով ես փաստորեն զբաղվել եմ մոտ 30 տարի, եւ այդ հավասարումներով զբաղվելը ի վերջո բերեց նրան, որ 1-2 տարի առաջ, չեմ հիշում կոնկրետ երբ, ուրեմն վերջո դա ներգրավեց աշխարհի ամենաուժեղ մաթեմատիկական ծրագրի, Wolfram Research Corporation-ի մաթեմատիկա ծրագրի 12-1 վարիանտում, դա իրականացրել է միջալոց մեր աշխատակից Տիգրան Իշխանյանը, իմ մեր բոլոր այդ աշխատանքների ներգրավմամբ, այնպես որ կարելի է ասել, սա տիպական օրինակ է նրա, որ ինչ որ խնդրի վրա աշխատելը տասնամյակներով կարող է պրակտիկ արդյունքի բերել, իսկ սա պրակտիկ շատ կարևոր, բացառիկ կարևորության, ես պետք է ասեմ, որ դա այսօր ամենալայնածավալ օգտագործվող գիտական գործիքն է տեսաբանների կարելի ասել կողմից, այդպիսի արդյունքի հասնել հնարավոր եղավ միայն տասնամյակներից հետո. Սա տիպիկ օրինակ է նրա, որ գիտությունը պետք չէ նայել կարճաժամկետ առևտրական տարբերակով, հենց հիմա առանք վաճառեցինք, ստացանք եկամուտ. Դա կարող է տևել տասնամյակներ, շատ կոնկրետ սա. Խիստ ողջունված մի ձեռքբերում, որն արդեն ընդհանուր համամարտկային օգտագործման է, դա չի հանդեպ, ընդհանրապես գիտության ցանկացած ամեն ինչ համամարտկային է։ Պարոն Իշխանյան, ես մեր զրույցը ուզում եմ եզրափակել իմ վերջին հարցով. Ըստ ձեզ Հայաստանը երբ իսկապես ապագա կունենա։ Ախր ամբողջ մեր զրույցը արդեն տալիս է այդ հարցի պատասխանը, այսինքն որ այդ հարցի պատասխանի իմ տարբերակը։ Ես խորապես համոզված եմ, եւ այդ համոզմունքը եղել է, ձևավորվել է իմ մոտ մեր հանրապետության առաջացման առաջին, կարելի ասել, օրերից, որ մեր ապագան միայն մեկն է, դա գիտահեն տնտեսություն ունեցող, հզոր գիտություն ունեցող երկիրն է։ Ես առիթ ունեցել եմ բազմաթիվ անգամներ արտահայտվելու, եւ վերջերս ազգային ժողովի ելույթում ես ասացի, եւ կարող եմ հիմա այլ կրկնել, եւ հոդվածներում եմ ասել վերջին, որ մենք 21-րդ դարում ենք, մենք պիտի սա գիտակցենք, 21-րդ դարը, դա տեխնոլոգիական զարգացումների գիտության դար է։ Գիտեք, ես այստեղ մի շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Մենք բացի այն, որ հայ ենք, մենք պարզապես մարդ ենք, մենք այս մոլորակի բնակիչներ ենք, մենք մարդկության անդամներ ենք։ Գիտեք, եթե մենք անգամ ուղղակի գոյատևենք, բայց չլինենք այդ մարդկության առաջընթացը ապահովողների շարքում, ապա դա վիրավորական է, ինչ իմաստ ունի այդպես գոյություն ունենալ, բայց լավ չարտահայտվեմ այդպես, այլ կերպ արտահայտվեմ, բայց չէ, որ բնականաբար ցանկացած հանրությունում ծնվում են ինչ-որ երեխաներ, որոնք ունեն այդ բնական հետաքրքրասիրությունը, որ նրան ստանում է դեպի գիտություն։ Լավ, ում է պետքան հասարակությունը, այն պետությունը, որը չի ապահովում այդ երեխաների, այդ նրանք քիչ են, նրանք 10,000-ներից միգուցե մեկն են, բայց հենց այդ երեխաների զարգացումը ապահովող հասարակություն եմ ես ուզում։ Ես ուզում եմ ապրել այնպիսի հասարակությունում, որտեղ դա գնահատվում է։ Սա որտեղ գնահատում են միտքը, էլ եկեք հնա։ Բացի այն, որ մենք ազգ ենք, ունենք մշակույթ, մենք գալիս ենք տարերից, եւ մենք բացի այն, որ ունենք անհատականության, մեր ինքնատիպության պահպանման խնդիր, պետականության պահպանման խնդիր, որը ես չեմ պատկերացնում, որ հնարավոր է լուծել առանց գիտության, տեխնոլոգիաների, գիտահեն տնտեսության, զարգացած հասարակության, ես չեմ պատկերացնում, բացի այդ, եթե դա դնենք կողք, ես ուզում եմ նաև շեշտել երկրորդ բանը՝ զուտ մարդկային հետաքրասիրությունը։ Ինչ է մենք հայերս, չենք ուզում հետաքրվել ինչ է կատարվում տեզերքում։ Ինչի համար ենք մենք, ինչի համար մենք գոյություն ունենք, ուր ենք գնում, կամ ինչպիսին է մեր շրջապատի աշխարհը, սա երկրորդ հարցը։ Միայն այն, որ այն պետությունը, որը չի զբաղվում այդ մեկ երեխայի, հետաքրասեր ապագա գիտնականի երեխայի զարգացմամբ, նրան հնարավորություն չի տալիս դառնալ գիտություն, այդ պետությունը պետք չէ։ Սա հարցի երկրորդ կողմն է, կա հարցի երրորդ կողմը։ Որպես մարդկության անդամ մենք պիտի գիտակցենք, որ մարդկությունը ամբողջովին այսօր ունի մեծ
հզոր մարտահրավերներ։ Մենք կանգնացենք էկոլոգիական աղետի վտանգի առջև։ Սա համամարտկային խնդիր է։ Մենք կարող ենք ունենալ միջուկային աղետ, սա մեկ այլ խնդիր է։ Մեզ կարող է սպառնալ երկիր մոլորակին հարվածը այլ երկրային մարմինների հետ, որը կարող է բերել նորից ինչ-որ աղետի, բայց թողնենք աղետները, այսօր կա արհեստական բանականությունը։ Ակնհայտ է, որ շատ շուտով տեղի է ունենալ տասնամյակների առաջիկա ընթացքում մեր կյանքն ամբողջովին ռոբոտիզացվելու է այն առումով, որ մեզ շրջապատելու են մեծ քանակությամբ ռոբոտներ, բազմազան, բազմատեսակ, որոնց թվում լինելու են նաև հումանոիդ տիպի, այսինքն տեսքի եւ այլ ռոբոտներ, այսօր կա Սոֆիա ռոբոտը, կա արհեստական բանականությունը սպառնում է, օրինակ Հոքինգը, Ստիվեն Հոքինգը, անգլիացի մեծ գիտնական, վերջերս մահացավ, հռչակավոր, նա ասում էր, որ արհեստական բանականությունը դա մեծ սպառնալիք է մարդկությանը, այն կարող է մարդկությանը ուղղակի ստրկացնել։ Առաջ է գալիս արհեստական բանականության հետ շփվելու, առնչվելու խնդիր։ Մարդկությունը առերեսվում է դրան։ Մարդկությունը ունի գերբնակեցվածության խնդիր, եւ այդ պատճառով մենք փորձում ենք այսօր յուրացնել Մարսը։ Մենք մարդկությունը, տեսեք, ես ասում եմ մենք։ Ես ուզում եմ լինել այդ մարդկության մասը։ Այն մասը, որը Մարսը յուրացնում, այլ մոլորակներ է թռնում, նոր տեխնոլոգիաներ է ստեղծում, մենք պիտի ունենանք օրինակ իրավական հարաբերություններ այդ ռոբոտների հետ, դա հումանիտար գիտության խիստ անհրաժեշտություն կա։ Ուզում եմ ասել, ամբողջովին մեզ ապագա ողջ մարդկությանը առաջիկա տասնամյակներում սպասում է շրջադարձ, լրիվ այլ մակարդակի գիտության, տեխնոլոգիաների, եւ բնականաբար ես կարող եմ ավարտել կրկնելով, որ այն ազգերը, որտեղ այդտեղ ասելիք չունեն, եթե այդտեղ ասելիք չունեն, նրանք որևէ տեղ ասելիք չունեն։ Եվ այդ պատճառով ես հույս ունեմ, որ մենք կլինենք արժանապատիվ մասը մարդկության, համակայլ քայլելով նրա հետ, մարտահրավերներին էլ դիմակայելով, առաջընթացներին էլ ապահովելով, եւ դա հնարավոր է ըստիս միմիայն, կրկնում եմ, գիտության, տեխնոլոգիաների, տեխնիկայի, գիտահեն տնտեսության եւ մշակույթի անշուշտ զարգացմամբ։ Այսքանը։